ոչ ցույց բարի գալուստ անկեղծ զրույցներ 팟կաստ գերմաներեն սովորողների համար եւ ոչ միայն ամալիա սահակյանից այսօր դերբերտ էպիզոդն է եւ ինչպես եք խոստացել եի այսօր 팟կաստ կանենք գերմաներեն հայերեն դաս եւ ես կկարդամ գերմաներեն բառերը եթե կհոլով բայը կհոլովեն բայը Նախքան կսկսելը ուզում եմ ասել, որ այս podcast-ը նվիրում եմ իմ շատ-շատ-շատ սիրելի եղբորը Սարկիսին, որի հետ ծաղացvanից այնինչ ուզում եմ Գերմաներ են։ Պարապել, բայց ինքը պարապելու ոչ մի ցանկությունի։ Հուսով եմ ինքը լսում է իմ YouTube-յան բոլոր վիդեոները եւ այս podcast-ների շարքը նույնպես կլսի եւ լսելով մի քիչ գերմաներ են սովորի եւ մոտիվացիա կձեռք բերի։ բոլոր Ղարաբաղյան կռիվի մասնակից տղաներին, զինվորներին, որոնք գտնվում են հիվանդանոցում եւ կարող են իրենց ժամանակը օգտակար անցկացնել եւ լսելով այս ոդկաստները գերմաներեն սովորել, գիտեմ որ նրանցից շատերը պետք է գան Գերմանիա բուժվել ու նպատակով, միգուցե ես ինչ-որ ձևով կարողանամ օգտակար լինել։ Դե ի՞նչ երկար չխոսեմ, միանգամից անցնենք 10-ին։ Եվ իհարկե առաջին հերթին եթե մարթիկ սկսում են լեզուն սովորել ամենաառաջին բանը երիվի թե որ անում են թվերը սովորելն է հաշվելը Այժմ ես կհաշվեմ գերմաներեն 1-ից մինչև 12-ը Գնացինք 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 Ես հենց նոր հաշվեցի գերմաներեն 1-ից մինչև 12-ը։ Հիմա սկսում ենք 13-ից մինչև 20-ը։ 13, 13։ Ուղղակի դղայը 3-ն է եւ փոչից ավելացնում ենք ցեյն, լինում է դղայցեյն։ Núinə vierigkeit, vieratne značakume 4, vierzein. 13, 14 եւ մյուս թվերը նմանապէ նույն ձեւով, նույն անալոգով։ Նորից սկսում եմ 13-ից. 13, 14, 15, 16, 17, 18, 19. 20. 20-ը մինչեւ 20-ն է։ Ես հաշվեցի 13-ից մինչև 20-ը։ Եթե թվերը արդեն գիտեք մինչև 10-ը, ասենք վերցնում ենք 5-ը, լինում է 5, չէ՞։ 5-ի փոխից կպցնում ենք ց-ը, լինում է 5ց-ն։ Բայց դեռ մի հատ բացառություն կա։ Օրինակ 7, 77, չէ՞։ Վերջում նայենք, ասում 7, 7, 7։ Բայց եթե որ ասում եմ 17, այդ ժամանակ ասում եմ zip zehn. 17. N-ն կորավ, այլ նան չեմ ասում։ Միայն մի այդ 17-ի ժամանակ է այդצב։ 20-ից կնél 20-ներ։ Դե հիմա ի՞նչ նորից հաշվեմ՝ դղայցեն, վիերցեն, 15, 15, 16, 17։ 18 19 20 ըհը հաշվեցինք սովորեցինք ոչ թե 20 հաշվելը։ Հիմա գլոր թվերով հաշվելով ոչ թե 100 գնանք, այսինքն 20, 30, 40, 50, 60 ոչ թե 100-ը ասենք։ 20-ը եղավ 20-ից, 30-ը կլինի դղայսիկ։ 30, Դղայ նշանակում է 3, փոչից ավելացնում ենք ցիկ։ Դղայսիկ vier նշանակում է 4, փոչից ավելացնում ենք ելի նույն մասնիկը ցիգ, vier zig fünf verhਿੰgner փոչից ավելացնում ենք ցիգ, լինում է fünf ցիգ, sechs zecken 6 ներ փոչից ավելացնում ենք ցիգ, լինում է sechs ցիգ, sieben ն ենն ասում ենք 7-ը հասելիս ասում ենք sieben, բայց 70-ը հասելիս ասում ենք zip ցիգ, acht 8-ներ հիմա 80 կլինի ախցիկ։ 9-ը 9-ներ 90-ցիկ։ 90։ Եվ hundert։ hundert 100։ Հիմա նորից ամբողջացնեմ, ընթանրացնեմ՝ 20-ցիկ, 30, 40, 50, -ն, 50, -ն, 50 -ն, 60, 70, 80, 90 հունդատ շատ լավ այժմ մենք սովորեցինք գիլոր թվերով հաշվելը իսկ ինչպես ասենք 21 22 կամ 33 34 ոնց ասենք այդ թվերը գերմաններենում մենք հայերենում ասում ենք սկզում տասնավորն են ասում հետո միավորը չէ ասնենք 32 45 սկզում տասնավորն են ասում հետո միավորը գերմանացիներն թակարակը սկզում միավորն են ասում հետո նոր տասնավորը խնդրում եմ استեղ ուշադիր հիմա եթե պետք է ասենք 21 ասում ենք այն und 20 und նշանակումը եւ գերմաներենում und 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 նշանակումը եւ եւ իրանք մի հատ այդ մասնիկ ունեն մենք հայերենում ասում ենք եւ ու չէ եւը եւ ուն նույն բանն են հիմա եւը եւ ուն գերմաներենով թարգմանվում է und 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 Հիմա es und miանում է թվերի կազմության ժամանակ մեջ տերնը մտнув որպես հոդակապ։ Հիմա լսեք այն und 20։ Ոնց որ հայերեն բառացի թարգմանած լինի 1 եւ 20։ չ, Չեն ասում 21, այլ ասում են 1 եւ 20։ Հիմա հաշվում եմ այն und 20։ 2 und 20 3 und 20 4 und 20 5 und 20 6 und 20 7 und 20 28 29 30 ես հենց նոր հաշվեցի 21-ից մինչև 30 հիմա միապել եր

40։ Հենց նոր ես հաշվեցի 31-ից ոչ միջև 40-ը։ Հոսում եմ արդեն տرامբանությունը հասկացա, ոնց է։ Դե հիմա ասենք պատահական թվեր ասեմ, ասենք 73։ 73-ը ոնց ենք ասում հայերեն, ասում ենք սկզուն տասնավորը 70, հետո միավորը 3, 73։ Գերմանացիներ ասում են հակառակը, 3 եւ 70։ Այսինքն գերմաներեն կլինի դղայ und 70 73 միշտ առաջի թիվը որ լսում եք, ասենք կասայում եք, վճարում եք, չէ, ասենք ինքանի եվրո կազմեց, ը գասիրը ասում է 70, ոչanak mə 73 եվրո, ոչ թե 37 չխառնեք, այսպես բայց շատ կարևորը, ովքեր նոր են գերմաններեն սովորել, խառնում են շատ թվերը։ Հիմա ասենք պետք է ասես 86, չէ՞։ Сказում ասում ես 6 եւ 80. 6 und 80. 86. 86 կողոպիթե 86 եվրո խնդրեմ։ Կամ 45. 40, պետք է ասես 5 եւ 40. 5 und 40. Նորից մի հատ պատահական թիվ, ասենք 93. 93 դղայուն նոյնցիկ ը կամ 65 560 34 34սիկ այսպե պարապեկ դուք անընդհատ հիշեք որ թիվը վերջի թի, թիվը որ ասում են միավորն է իր հետո նոր տասնավորը դե ինչ թվերը սովորեցինք հիմա մի քիչ է սովորեն գերմաներեն մեր մասին թեթև թե թե պատմել օրինակ ինչ է մեր անունը քանի տարեկան ենք եւ որտեղացի ենք Guten Morgen. Guten Morgen. Բարի առավոտ։ Միաթելեմ ասում, guten Morgen. Բարի առավոտ։ Guten Tag. Բարի օր։ or. Tag օրը նշանակում։ Der Tag. Ich heiße Amalia. Imannunne Amalia. Ich heiße Amalia Sahakyan. Imannuna Amalia Sahakyan. Ich bin 30 Jahre alt. Ես 30 տարեկան եմ։ Ich bin 24 Jahre alt. Ես 24 տարեկան եմ։ Ich bin 16 Jahre alt. Ես 16 տարեկան եմ։ Ich bin 42 Jahre alt. Ես 42 տարեկան եմ։ Եվ այսինքն պետք է ասես Ich bin հետո тиву ਉᱭᱟᱜᱮ ᱟᱞᱛ։ ᱢᱤᱭᱟᱴᱮᱞ ᱚᱨᱤᱱᱟᱠ ᱟᱥᱮᱯ, ᱤᱥᱯᱤᱱ 3 und 60 Jahre alt. Ես 63 տարեկան եմ։ Ահա, տարիքը ասել, սովորեցինք,overlinevel սովորեցինք, սովորեցինք անունը ասել, սովորեցինք։ Հիմա եթե մեկը հարցնի, woher kommst du? Woher kommst du? Woher kommst du? Որտեղից ես? Շանակում հարցրեց. Որտեղ ես, որտենից ես։ Ոհեր կոմստ դու։ Իշ կոմ եաուս Ամենիեն։ Ես գալիս եմ, ես հայստանցի եմ, ես հայ, հայ եմ։ Իշ բին Ամենիեգ, ես հայ եմ, եթե տղա ես։ Իշ բին Ամենիեգին, ես հայուհի եմ։ Հայուհի կլինի Ամենիեգին։ Ամենիեգին ին մասնիկն են ավելացնում վերջում։ Հիմա եթե Իշ բին Рус. Яс русэм. Ишпин русին գլինի ես ռուսուհի եմ։ Իրա ուհին մաստիկը 9-ն է մի խոսքով։ Հայերեն չենք ասում ռուսուհի եմ, ու ռուս եմ չե, պարը, ասեն ռուսկին եմ, չէ՞։ Հայերեն չկա այդ բառը։ Ասենք ասեն իտալուհի եմ, անգլուհի եմ, ամերիկուհի եմ, բայց ռուսուհի չեն ասում։ Ուղակի չեն, չգիտեմ, ինչու՞ չեմ լսել։ Չկա այդ ձեպը հայերեն։ Բայց գերմաներեն կասում են ռուսին, կա ռուսին, այսինքն ռուսաստանցի կին։ Ռուս աղջիկ Եթ... Ասես, Ա, եմ, Իտալիենե, ես եմ Կիետը, ասես Իտալուհի եմ, չէ? Իշպին Իտալիեներին։ Իշպին Իտալիենը, ես Իտալացի եմ։ Իշպին Իտալիեներին, ես Իտալացի եմ։ Իշպին Սերբ, ես Սերբ եմ։ Եթե տղա է, Իշպին Սերբին, ես Սերբքին եմ։ Իշպին Ֆրանսուզ Jest Franczye. Ich bin Franzusin. Jest Francuzie. Jest Francuzie. K nerek. Ich bin Polnish. Jest Lehem. Ich bin Polin. Jest Lehuie. Mi khotkov sovoretsink mi khani azgutsun, aisink nete irank nerkayanan irants azgutsunere asel, duk karogek haskanal. Ich bin Human. Jest Ruminatsie. Ich bin Rumænîn. Ես ռումե... ռումենյուհի եմ։ Իշպին ունգան։ Ես հունգարացի եմ։ Իշպին ունգարին։ Ես հունգարուհի եմ։ Ահա, իշպին Իսպանիա։ Ես իսպանացի եմ։ Իշպին շպանյերին։ Ես իսպանուհի եմ։ Ну, այս դասերը անկեղծ դասեր են, այսինքն ես սրանք չեմ նստել ու մոնտաժ անեմ, բաթ մասերը կտրեմ, այսինքն ես, ես ոնց խոսում եմ այդ պահին, շփոնտան, ինքնաբուխ խոսում եմ եւ ինքնաբուխել զայնագրում եմ։ Այդ դասերի ֆորմատը այդպիսին է։ Դրա համար ոչ մի անկեղծ զրույցներ, անկեղծ ոդքասթներ գերմաներեն սովորողների համար եւ ոչ մի այն։ Այսօր մենք սովորեցինք հաշվել, գերմաներեն ողջույնել ինքներս մեր անունը ու տարիքը ասել եւ ազգությունը հարցնել եւ ազգությունը հասկանալ թե որ երկրից է Հիմա հարցնենք անունը Վի հայսն զի Վի հայսն զի ինչ է ձեր անունը Վի հայսն զի Իշայսե Ամալիա կամ կարək ասեք մայն նամե իստ ամալիա Mein Name ist Amalia. Երկու ձեռներ ճիշտ են։ Was ist deine Muttersprache? Որն է քո մայրենի լեզուն։ Was ist deine Muttersprache? Ouais. Mutter Was Mutter ist deine Muttersprache? Որն է քո մայրենի լեզուն։ Meine Muttersprache ist armenisch. Meine Muttersprache ist armenisch. Իմ մայրենի լեզուն հայերենն է։ Meine Muttersprache ist russisch. Im meineni lezon russerenne. Meine, meine Muttersprache ist serbisch. Im meineni lezon serberenne. Meine, meine Muttersprache ist italienisch. Im meineni lezon italerenne. Meine, meine Muttersprache ist spanisch. Hispanerenne. Türkisch, Türkeren, Englisch անգլերեն աղաբիշ արաբերեն ուգումենիշ ռումեներեն ունգարիշ հունգարերեն գրեխիշ հունարեն փոլնիշ լեհերեն յապնիշ ճապոներեն չեչիշ չեչերեն չինեզիշ չինարեն ֆրանսոզիշ ֆրանսերեն սպանիշ իսպաներեն А եթե араգ եմ խոսում, կարող եմ ավելի դանդաղ խոսել, բայց չգիտեմ դանդաղ խոսելով կարող է ձեզ զանձրալի լինի։ Իմ տեմպի մասին араգ եմ խոսում, թե դանդաղ եմ խոսում, կարող եք կոմենտում գրել։ Որ հաջորդ էպիզոդում ուղեմ։ Կկրկնեմ, ասենք, երկու անգամ, թե չկրկնեմ, չգիտեմ։ Կարելի է 3 անգամ կրկնել, 4 անգամ կրկնել, բայց չգիտեմ, կարող է ցանձրալի լինի։ Ոնց է կուզում։ Մի 1 անգամ կրկնեմ, անցնեմ առաջ, թե մի 2 անգամ կրկնեմ։ Դա դուք պետք է ասեք։ Հայմած շտատ։ Հայմած շտատ հայրենի քաղաք, այսինքն երկիրը հայմած, հայրենիք, հայմած։ Հայմած, հայրենիք, հայմած շտատ հայրենի քաղաք։ Մայն է հայմած շտատ իստ Գյումրի Իմ հայրենի քաղաքը Գյումրին է։ Meinä Heimatstadt ist Yerevan. Իմ հայրենի քաղաքը Երևանն է։ Meinä Heimatstadt ist Moscow. Իմ հայրենի քաղաքը Մոսկվան է։ Meinä Heimatstadt ist Bern. Իմ հայրենի քաղաքը Բեռն է։ Հիմա խոսենք այս պստիկ բառի մասին, որ միշտ ասում եմ ist, ist, ist։ Շատ կրկնեցի, չէ՞, այսը և b-ն էի ասում, ist de ի ասում, և ի՞նչ է դա դա։ Գերմաներենի օրժանդակ բայնը իրականում իր անֆինիտիվը, անֆինիտիվ նշանակում է բառի չհոլոված ձևը, անորոշ դերբայը։ Հիմա օրինակ, եթե ես հայերեն ասեմ երկել, ըռել, գնալ, գալ, դա անորոշ դերբայն է։ Գերմաներենով դա կոչվում է անֆինիտիվ։ Հիմա այդ գերմաներենի օրժանդակ բայը կոչվում է zain, zain-ը իր անֆինիտիվն է։ Sein Schanak mal Linel. Sein Linel. sein Bar Ich bin. Du bist. Er, sie, es ist. Wir sind. Ihr seid. Wir sind. Sie, sie sind. Այսինքն ինչպես տեսաք, ես արդեն մի անգամիս դերանուններն է թվեցի. ես դու նա մենք դուք նրանք. իշ ես, ա ես բարբար ես որտեղ ես ապրում եմ, այդտեղ ասում են իշ, բայց գրական գերմաներենով լինում է իհ. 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 Իհ հայսե Ամալիա. Իհ. Հա, ավելի շատ հա քան շ, բայց եթե ասեք իշ, էլի գլինի, սղալ չլինի. Իշ ես, դու դու գերմաներենով դուն, ելի հայերենի դուննա երկրորդ դեմք։ Իշ դու իխ ըը բոնցով ռուսերենի օնա, իխ օն։ Այսինքը տղա ի նշանակում։ Նա, բայց տղա։ Իխ։ Իսկ զի ըը ռուսերենի անան, աղջիկա, զի անա։ Վի մենք վիա։ Մենք նորից եմ ասում վիա։ Իը դուկ։ Եը՝ դուք երրորդ դեմքը զի զիը նշանակման նրանք։ Այսինքն նայեք, զին համ աղջիկներ երրորդ դեմքի եզակի տիպ աղջիկ։ Համել զին հոգնակի երրորդ դեմքնա նրանք։ Հա, այս զին շատ իմաստներ ունի, մի քանի իմաստ ունի գերմաներենում։ Մեկ էլ զի մեծատարը, որ տեսնեք, զի זי মেצატառով հայրենի դուքը հարգալից տոնը այսինքն գերմանացներ հարգալից տոնը իգական սերով են նշում զի դուք զի ն աչիկ եւ զի նրանք հոգնակի թիվ հա դե դրանուններն է սովորեցինք եւ զայն բայը հոլովեցինք իշ պին դու բիստ էս իստ վիր զինտ իե զայտ զի զինտ Ա զիզինդ Ա ինչ երես բինը իստ զայնը էս ինչիա կարևոր ովտեվ էսի ոչ ֆոր մեր հայրենի էն լինի էի մասնիկը չէ էի էին կային առանց այդ օժանդակային նախադասությունները չեն կարող ասում ենք սա ամենակարևոր բարերից մեկնագերմաներ են Հիմա էլի սովորենք մի քանի բառ եւ որոշեցի մասնագիտությունները մցնել արդեն իշ բին լեղերին ես ուսուցչուհի եմ լեղերին լեղերին հիմա դու բիստ լեղը դու ուսուցիչ ես նայեք տղամարդը լեղը աղջիկը լեղերին իշպին ինժինիը ես ինժիներ եմ իշպին ինժինիը դու բիստ ինժիներին դու ինժիներ ո՞հ ես Դեsec-ը լի էt in մասնիկը միանում է, ոնց որ ազգությունները նշելուց ուհի ուհի մասնիկը, չէ, հայերենի ուհի մասնիկը նենք ավելացնում, որ դառնա իգական։ Հիմա գերմաներենում in։ Հա։ Ich bin Polizist, ես ոստիկան եմ, du bist Polizistin, դու, դու ոստիկան ո՞հ ես։ Ich ist Pilot, na otachue, ich ist Pilot. Ich ist Pilot նա օթաչույե զի իստ փիլյոթին նա օթաչուհույի աղջիկ օթաչույե իշ պին քոխ ես խոհարար եմ դու բիստ քոխին նա խոհարարուհի է զի իստ զինգա նա երկիչե Բայց այստեղ նկատեք, ասացի Զինգիա, բայց Զիով ասացի, որովհետեւ հարգալից տոնով ասացի, ասացի՝ նա երկիչ է, այդ երկիչի մասին հարգալից տոնով ասացի։ Բայց եթե տղա երկիչ ու Իրան որպես ընկեր եք դուք ուզում ներկայացնել, ասեք Էգիստ Զինգը։ Zi is Zinger-ին նա երկչուհի է։ Հիմա այստեղ այդ Խոսելու կոնտեքստից կարող եք հասկանալ ինքը հարգալից տոնով խոսեց այդ մարդու մասին, թե իգական սեռի նկատի ուներ։ Կոնտեքստից է կիմանում, որովհետև զին կարող էի նկատի ունենա հարգալից տոնով ինչ-որ տղամարդու դիմի։ Zi, she is Lehrer. Zi is Lehrer, my colleague is Lehrer, er is Lehrer, zi is Lehrer։ Այսինքն հարգալից տոնով ոքի մասն ասում ես, որ նա ուսուցիչ է։ Իսկ եթե ասումես maine թոխտա իս լեղեղին իմ աղջիկը ուսուցչուհի է maine թոխտա թոխտա աղջիկ դուստը maine թոխտա իս լեղեղին zi իս լեղեղին նա ուսուցչուհի է Մի խոսքով հիմա ինչ սովորեցինք մի քանի մասնագիտություն քո խոհարարուհի քո խին ներողություն քո խոհարար քո խին խոհարարուհի խոխ քող, խոխին լեղը լեղերին ፖሊիցիստ ፖሊիցիստին փիլոտ փիլոթին ինժինեյա ինժինեյերին լեղը լեղերին մի քանի հատ կարևոր մասնագիտություններ սովորեցինք ընթացքում մյուս ոդքասթերով էլի կան դրա դառնանք մասնագիտություններին թե ինչ որ պեսի էպիզոդը շատ երկար չլինի այսօր եկեք եսքանով այս սահմանափակվենք կհանդիպենք երրորդ էպիզոդում Cheese Գերմաներեն cheese նշանակում է տեսություն cheese business-ը էպիզոդ 3-րդ էպիզոդ տեսություն